Պարոն Կարապետյանին բացատրեմ ամբողջ պարադոքսը այս դրության որն է, էլի, որ դու մի ասա իշխանությունները ընդհանրապես իշխանություն են այնով, որ օժտված են ժողովրդի մանդատով, իրենք են որոշում ինչպես անել, էլի։ Հիմի այն որ դուրս չեն գալիս, սառեցված է, կայֆավատ են լինում Ալեն Սիմոնյանը եւ պարոն Փաշինյանը այդ հապկի բանի վրա, այդ տեսնում ենք մենք, էլի։ Հիմի իշխանությունը դու մի ասա լիազորված է այս տեսակ հարցերում որոշում կայացնել, հաշվի առնելով ըստ երևույթին եւ հանրության քննադատությունը եւ տրվատանքը։ Գցել բռնել է որ դուրս չպետք է։ Այ երբ դուք կլինեք իշխանություն, միանգամից մի գրիչի հարվածով կորոշեք մնալ կամ գնալ, էլի, հա։ Հրաժարվել։ Ինչու չեն կարող դուրս գալ։ 4 տարի բա ինչի համար դուրս չեն գալիս։ Եղա ասում։ Ուրեմն պատճառ կա որ դուրս չեն գալիս։ Այ քեզ բան, բնության մեջ բան կա որ պատճառ չունենա, պարոն Կարապետյան։ Այդ տեսակ բիզնեսմեն մարդը, կյանք կենսագրություն ունեցած մարդը կարող է ուրեմն չիմանալ որ միգուցե իրենք չեն կարողանում համագործակցել հապկի հետ, Ալիևը թույլ չի տալիս համագործակցել հապկի հետ, Էրդողանը թույլ չի տալիս համագործակցել հապկի հետ, կարող է Պուտինը թույլ չի տալիս համագործակցել հապկի հետ։ Պուտինը հապկին ասել է թե ոչ մի դեպքում չճանաչեք այն փաստը, որ Ադրբեջանը մտել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Այն ջերմուկ բանից որ խոսում եք է պարբերաբար չուսումնասիրենք պատճառները հարցնում է իհարկե ուսումնասիրեք բայց ճիշտն ասած եկել հասել եք ծովին արդեն ուզում եք մտնել եւ լողանալ հետներդ ոչ ուրեմն լողազգեստ եք բերել ոչ լողալ գիտեք մոտարապես այդ տպավորությունն է պետք է ուսումնասիրած լինեիք արդեն նկատի ունեմ ընտրությունները էլի ծով ասելիս բավոր ընդրվեք հանգարց ու ինչքան 4 տարի ուսումնասիրելու եք մի խոսքով էսպիսի պատմության մեջ ենք էլի հայտնվել սիրելի ժողովուրդ խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը դրանով դուք կնպաստեք որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի